Çamurun hangarı bilin, çamur kari kari. Çeçir, basın. Demo kaldı. Հաստանում ինչի համար եկել, հաստանում բոլորի զայրույթը։ Եթե նա ինչ-որ բոլորիս մեջ կա, հաստանում եմ ազնուր մղմները, հաստանում եմ, որ բոլորս ուծում ենք փորձում գտնել այս ամենը։ Ու նաև մի մասի մոտ տեսնում եմ, որ պահանջը կա, ուժեղ ինչ-որ մարդու մեջ լուծում են տեսնում ու եկել եք ստեղ դրա հետևից։ Հիմա խնդրանք սա ուղղակի զուտ այս պահին հարմար չի պապանել նախիչոր հանդիպումների մեջը, հետո զուտ ֆիզիկապես ստեղ գալ հասնելը իր համար, այս պահին ինչ-որ ժամանակ է տևելու, որ այս պահին չեմ կարծում ու չեմ էլ կարծում, որ այս պահին այդ հանդիպումը արդյունավետ է։ Խնդրանք սա, եթե կընդունեք, ամենասերմ ժամկետում լավ առավոտ տեղյակ պայանք, երբ միատ լավ հանդիպում կազմարվեք, երբ ենք մեծ անգեղծ ուղիղ զրույց ունի, ինքն էլ իրապես ոնցոր միշտ ուղիղ շատ շիտակ ձեր հարցերին էլ պատասխանի ու ընդհանուր էլ խոսանք, հասկանանք ինչ երկեր կարելի մենք ուզում ենք պարոն Քոչարյանը Քոչանի մարդկանց հավաքի որևէ մի տեղ և լուծումը առաջարկի մեզ։ Ընդունելի է թե չէ բոլորի համար, վաղը առավոտ ամենասեղ ժամկետներում ես այդ հանդիպումը ասեմ երբ ա լինելու, առավոտ տեղյակ պայեմ երբ ենք հանդիպում, առավոտ տեղյակ պայեմ երբ ենք հանդիպում, այս պահին հենց ես հասկանում եմ ժողովուրդ ջան բոլորիս թե հուզական վիճակը, թե այն ինչ որ տեսնում ենք կատարվում ա, այդ անճարության զգացողությունը որ հիմա մենք տեսնում ենք սրանցից, հասկանում եք, այդ սաղ հասկանում եմ, ես էլ եմ ձեզնից մեկնեմ, այս ամեն ինչով ապրող, այս ամեն ինչի մեջ կորուսներ ունեցող, խնդրում եմ, վաղը առավոտ ես ձեզ ասեմ կոնկրետ երբ ենք հանդիպում, ոնց ենք հանդիպում, որ այդ հանդիպումը արդյունավետ լինի, խոսանք, իրար լսեն, ժողովուրդ ջան, այս ձևով չի ստացվելու, այս ձևով լինելու է այն ինչ որ երեք ինչ որ պայ ցեղավ էլի, որը Լևոն ջան, փակը հանդիպումը բացը հասկանանք, շատ մեծ լայն այդ նաև տեխնիկական հարցը հիմա պետք է խոսանք, հասկանանք ոնց են կազմակերպում, ժողովուրդ ես իմեջով եմ դիսեմ, գրասենյակը տեղյակ կպահի, ես իմեջում էլ կդնեմ, Telegram ալիքով էլ կկիսվեմ, իսկ հիմա ով որ էլ չունի, մեկը մյուսին ասելով արդեն տեղյակ կլինի։ Շնորհակալ եմ ձեզ։